Նույն Միքայել Աջապահյանը, երբ հրաժարվեց ընդդիմության միասնական թեկնածու դառնալ վարչապետի, նորից պայմանավորված էր նրանով, որ վեհափառ հայրապետը դեմ էր, թե ինքը իր որոշումն էր նախ։ Տեսեք, այդ օրը, երբ որ մենք քննչական մարմնում ենք, այդ օրվա որոշումը, որոշում կայացնելուն որևէ մեկը չի ազդել։ Ոչ վեհափառ հայրապետն է կապի մեջ մտել մեզ հետ, ոչ որևիցե մեկը։ Այդ օրվա որոշումը կայացվել է հենց քննչական մարմնում, ընդ որում կայացվել է մի պարզ պատճառով, որովհետև Միքայել Սրբազանին մեղադրում էին իշխանությունը զավթելու կոչելի մեջ, իսկ այդ ժամանակ Հովիկ Աղազյանը եւ մյուս այդ ՔՊԱ-ական նախկին, այո, նա առաջ իրենք էին նախաձեռնել Միքայել Սրբազանին վարչապետի թեկնածու։ Մենք այդ պահին նաև չունենալով այլ տեղեկատվական հոսքեր, բնականաբար լինելով ընդդիմադիր մյուս ուժերից, այո, նաև այդ պահին մենք քննչական այդ մարմնում ենք, մենք մեր ոնց որ ասած իրավական այդ տեղեկատվական սահմանափակ տվյալներն էինք կարողանում մշակել,